Հանրային բարոյագիտության փիլիսոփայական ուսումնասիրությունների համար Հայաստանում կբացվի տարածաշրջանում առաջին գիտական կենտրոնը։ Ծրագրին անդրաժեշտ 2.5 միլիոն եվրոն երկիր է բերում ամերիկյան համալսարանի թիմը։ Գումարը դրամաշնոր է, որ մեր հայրենակից Դուբլինի և Օսլոյի համալսարանների պրոֆեսոր Մարիա Բաղրամյանի գլխավորությամբ շահել են Հորիզոնտ Եվրոպայից ներկայացնում է ստեղծվող կառույցի փոխտնօրենը։ Հպարտանում մրցակցային այդ ֆոնդից մեր գիտաշխատողները մինչև հիմա հաջողել էին դեռ միայն մեկ ֆիզիոլոգիայի ոլորտ գրանտ ստանալ։ Եվրոպական հետազոտական տարածքի ամբյունի ծրագիրը մեր տարածաշրջանի որևէ այլ երկիր չի իրականացրել, սա ERA Chair-ն է, և Հայաստանում սա մեր կենտրոնը կլինի երկրորդը, իսկ փիլիսոփայության ոլորտում մենք բնականաբար առաջինն ենք Հայաստանում, կարծում եմ նաև տարածաշրջանում։ Ուսումնասիրելու են աշխարհին ու արդեն նաև մեր բնակչությանը հետաքրքրող էթիկայի այնպիսի հարցեր, ինչպիսիք փոխնակ մայրությանը վերաբերող նրբություններն են, ում ինչ կարող է թույլատրվել, որտեղ պետք է ավարտվի կողմերի անձնական սահմանը։ Մեկ այլ օրինակ, որքանով է բարոյական վաղվա սերնդի համար ջուրը կամ բնական այլ ռեսուրս խնայել, եթե դա հիմա արվելու է մարդկանց որոշակի խմբի կարիքները զսպելու և աղքատության դրդելու միջոցով։ Կամ էթիկայի տեսանկյունից ճիշտ է արդյոք մարդկանց օրգանների փոխպատվաստման ռեեստրի ձևավորումը։ Պոտենցիալ հետազոտությունների շրջանակն է թվարկում Արշակ Բալայանը։ Որոշ երկրներում դա գործում է, որ ձևավորեն օրգանների շուկա և չապավինեն միայն նվիրատվությանը, և հարց առաջանում արդյոք սա կլինի բարոյական տեսակետից թույլատրելի։ Նման խնդիրներ կան և ինժեներիայի ոլորտում, և բնապահպանության ոլորտում, եթե ցանկանաք, և կրթության ոլորտում, և բիզնեսի ոլորտում, ամենուր։ Իրենց խնդիրն ամենևին էլ զգայուն հարցերի շուրջ մարդկանց դեմ կամ կողմ կարծիքները բացահայտելը չէ, որևէ կապ չունեն նաև երկրի այդ ոլորտում վարած քաղաքականության հետ։ Պետությունը կարող է, ասենք, էվթանազիայի հարց նորակարգում չունենանել, իրենք միջազգային սեմինար կազմակերպեն հրավիրեն հետ դոկտորական ուսումնասիրություն անող արտասահմանցի փորձագետների և տեղի մեր մասնագետների հետ քննարկեն դրա բարոյական պլյուս մինուսները ու փորձեն Երևանից բարոյագիտական թեզեր ներկայացնել աշխարհին, հստակեցնում են ամերիկյանում։ Մեր կենտրոնում մենք մտադիր ենք իրականացնել բուն բարոյագիտական ուսումնասիրություններ, որը ենթադրում է գրականության, մասնագիտական գրականության հետ աշխատանք, որը ենթադրում է այլոց կողմից իրականացված սոցիալական, սոցիալ-հոգեբանական հարցումների, արդյունքների հետ աշխատանք, որը ենթադրում է տեսական մոդելների մշակում և դրանց այլ հեղինակների կողմից մշակված մոդելների ճշգրտում։ Փիլիսոփաներին տանջող էթիկական հարցերը շատ են, ասում են, մտածել եք արդյոք, եթե բոլոր մարդիկ հավասար են համակարգիչը, ում թելադրանքով և ինչու է նույն բանալի բառի փնտրտուքով տարբեր օգտատերերի տարբեր կոնտենտ բովանդակություն առաջարկում։ Հերմինե Բաղդասարյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։